աշխարհի մեջ սարերին ու լեռներին գովեցի, մարդկանցից սեր չստացած սիրո մասին գրեցի, ծաղիկներին բազմագույն հավաքեցի, սիրեցի, սակայն նրանք միշտ լուր էին, պատասխան չտվեցին, ես հասկացա, որի զուր ջանք ու երանդ եմ դնում, այսին կյանքին տրվելով ժամանակս եմ մերցնում, որոշեցի և հանկարծ ես մի օր հյուր գնացի, սարն էր կանգնած տանդիմած, գերազանքով մնացի, երկար նայելուց հետո տեսա անզոր մեկն եմ, սարից անցնելն էր դժվար, գրիչն առա, գրեցի, փոքրիկ ու նեղ պատուհանից հորիզոնն է ուրվագծվում անծայրածիր, պատուհանս որքան նեղ է, որքան փոքրիկ, իսկ դուք մտքիս անսանց թելեր, որքան զորեղ դուրս եք նետվում դեպի կյանքը, դեպի գալիք, ես չհասկացա գրածիս աստվածատուր խոսքերը, որտեղ կյանք էի ես փնտրում և ինձ անհայտ գալիքը, ես հիշեցի նամակներն, որոնք Շիրազն էր գրել, նամակներում ինձ համար շատ խոր խոսքեր էր ասել, որ Տեր Աստվածը մի օր երկնած գարունները իմ պիտի հավերժացնի և ես անմահ կմնամ։ Հովհաննես Շիրազի նամակները։ Սիրելի Գյումրուհիս, ստացա նամակդ, շարունակիր գրել և ստեղծել, գրել և ճնջել, ճնջել և գրել, մինչև որ ձագը, որ բնում է, թևեր հանի, վեր սավառնի, մինչև որ գրելդ ստեղծել, ստեղծագործել դառնա, մինչև այս ձյուներից ելնի առաջին ծնծաղիկդ, ապա մանուշակդ, և Աստված կհավերժացնի քո երկնած գարունները երևի։ Սիրելի Օֆելիա, ստացա նոր մրմունքներդ, ինչպես երևում է, սիրտդ լսելիք ունի, ինքդ հասկացիր, թե ինչ եմ ասում, այսինքն ձյուները ծնծաղիկներ են խոստանում, ծնծաղիկների լեզուն բաց, որ քեզ երևի վարդեր կամ ավելի ճիշտ նախ մանուշակներ և ապա վարդեր խոստանան, քնարիտ գարնանը, ամրանը, աշունին և ձմրանը, ուրեմն տկնիր, ճկնիր, տոկա, տոկորա, գուպարիր, դիմադրիր բնության չկամությանը, որ մշտատև մեխակներ էլ հանդիպեն մահիցդ հետո էլ դարեր։ Սիրելի Գյումրուհիս, ջուլհակուհիս, գրչուհիս, ուհիս, կարդացի և կարծում եմ, որ գնում ես վեր, կռահում եմ, որ աղոտ լուսնյակը իր շողերով շատ հուսալի սանդուղք է հյուսում կույր բախտիդ առջև, որ լուսնոտի նման բարձրանաս անբախորեն դեպի Պառնաս։ Հովհաննես Շիրազ։ Անցան երկար տարիներ, Ռոբերտ եղբայրս բկայեց, որ ընդունեմ Հիսուսին, նա ինձ համար հենց խաչվեց, ցնծությունով ես եկա, տիրոջ տան մեջ ծնվեցի, Սուրբ Հոգին էր իմ ներսում, աղոթում էի և երգում, Տերը խոսեց, ինձ ասաց, ի վերուս եմ քեզ տվել, այդ շնորը գրելու, սակայն աշխարհն ես գովել, այսուհետ դու իմացիր,
իմ փառքը պիտ գովերգես, Աստծո տան մեջ ապրելով խոնարհությամբ ծառայես։ Շնորհակալ եմ, Հիսուս, հոգևոր տուն տվեցիր, ունեմ քույրեր, եղբայրներ, Տեր իմ մահից փրկեցիր, հիմա գովքդ պիտ երգեմ, արժանի ես դու դրան, ամեն օր ես ծեր տալիս, փառավոր ես իմ արքա, մարդը առանց Աստծո, ինչ բերելք էլ ունենա, դա փրկություն չի բերի, և հավիտյան չի մնա, դա էլ հոգու տանջանք է, Սողոմոնն է արտասել, հիմա անչափ ուրախ եմ, Աստծո խոսքն է ինձ ասել։ Այս խոսքերի իմաստը ես հասկացա այն պահին, երբ Տեր Հիսուսն ինձ գտավ, և ես նրան փարվեցի։ Հիմա եմ ես հասկանում, որ Շիրազի խոսքերը ունեցել է հոգևոր ապաշխարության խորհուրդ, թե Շիրազը և թե ես նույն խորհրդով ենք գրել, ու երկուսս էլ համատեղ այդ միտքը չենք հասկացել, Աստված ունի ծրագիր նախասահման որոշված, դրա համար կոհանամ, փառավոր եմ քեզ Աստված, ես հիմա շատ ուրախ եմ, կյանք ու գարիք ստացա, Հիսուս կյանքն է արդիմ հետ, Քրիստոսով բարձրացա, ամեն։